Ամերիկայի Միացյալ Նահանգներում Ադրբեջանի գլխավոր հյուպատոսը հայտարարել է, որ Ադրբեջանը քրիստոնեությունն ընդունել է 313 թվականին և բերել լացելու չափ ծիծաղելի փաստեր։ Slim.am-ը գրում է. Լոս Անջելեսում Ադրբեջանի գլխավոր հյուպատոս Նասիմի Աղայևը կաթոլիկների Սուրբ Ծննդի պատվին գրառում է կատարել Թվիտերի իր միկրոբլոգում։ Այս մասին հաղորդում է Ռուսարմինֆոն։ Հյուպատոս Աղայևը պնդում է, որ Ադրբեջանն ունի 5 քրիստոնեական ժառանգություն, որպես իր խոսքի ապացույց նա օգտագործել է Լեռնային Ղարաբաղի հին հայկական տաճարների լուսանկարները։ Այս Սուրբ Ծննդյան օրը եկեք նայենք հին ադրբեջանական քրիստոնեական ժառանգության այս գեղեցիկ պատկերների։ Քրիստոնեությունը Ադրբեջան է մտել առաջին դարում, պետական կրոն դառնալով 313 թվականին։ Այսօր 100 հազարավոր քրիստոնյաներ Ադրբեջանում ապրում են խաղաղ և ազատորեն հավատում են իրենց կրոնին, գրել է նա։ Ամերիկայի հայ դատի հանձնախումբը ուշադրություն է հրավիրել Ադրբեջանի գլխավոր հյուպատոսի խոսքերի վրա։ Ադրբեջանի Սուրբ Ծննդյան բացիկը կեղծ պնդում է, որ իբր գոյություն ունեն ադրբեջանական քրիստոնեական եկեղեցիներ և որ Ադրբեջանը քրիստոնեական պետություն է դարձել 313 թվականին, գրել է հայդատի հանձնախումբը։ Նասիմի Աղայևի հրատարակած նկարը պարունակում է 9-րդ դարի հայկական դադիվանքի վանական համալիրի լուսանկարներ, 10-րդ դարի հայկական գանձասարի վանական համալիրի նկարները, քաշաթաղի շրջանի ծիծեռնավանքը և 12-րդ դարի Սուրբ Եղիշեի եկեղեցին։